Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Որովհետև այս ընթացքում այո, ես էլ փողոցներում հանդիպել եմ զբոսաշրջիկների եւ Իտալիայից եկած զբոսաշրջիկների հետ եմ նկարվել, Ռուսաստանից եկած զբոսաշրջիկների հետ, Վրաստանի հետ, Գերմանիայի հետ, Չինաստանի հետ եւ էլի շատ երկրների, այնպես որ դա տեսանելի է եւ սա շատ լավ լուր է եւ ողջունում ենք Հայաստան եկող բոլոր զբոսաշրջիկներին եւ համոզված եմ, որ նաեւ մեր մասնավոր հատվածը շատ լավ ընդունում, շատ լավ ճանապարհում է եւ մեր քաղաքացիներն է շատ բարեհամբույր են։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, Հայաստանը մենք բոլորս գիտենք, թե ինչքան հարուստ է պատմամշակութային հուշարձաններով, թանգարաններով, մշակութային արժեքներով, տեսարժան վայրերով եւ այլն եւ այլն։ Բայց ամենահետաքրքիր գիտեք ինչ է, եւ որ ես զբոսաշրջիկների հետ առիթ առնում, ասում եմ ամենաշատ ինչից եք տպավորվել, նկատի ունենալով, որ պատասխանը 90 եւ ավել տոկոս հետեւյալն է՝ մարդկանցից։ Ամենամեծ տպավորությունը թողում են մարդիկ, նրանց ջերմությունը, հյուրասիրությունը եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա կարծում եմ, այդ որ մենք իհարկե ճանապարհներ եւ այլն հուշարձանների պահպանությունը շատ կարեւոր է, բայց սա ըստ էության ամենամեծ կապիտալն է, որը Հայաստանի Հանրապետություն ունի, զբոսաշրջիկների մեջ ամենատարբեր մասնագիտության մարդիկ կան, գիտնականներ կան, ներդրողներ կան եւ այլն եւ այլն։ Ես նկատի ունեմ այս միջավայրը եւ պոզիտիվ մթնոլորտը, որը մեզի վերջո հաջողվել է Հայաստանի Հանրապետությունում ստեղծել, չնայած մարդկանց հետ կապված հյուրասիրությունը պարզավոր նոր չի, բայց երբ որ մարդկանց տրամադրությունը լավ է լինում, այդ հյուրասիրությունը տասնապատիկ ավելի լավ է արտահայտվում, քան թե մարդիկ լարված են լինում եւ այլն եւ այսպես շարունակ։ Այնպես որ այս process-ը էլի մենք պետքա փայփայենք եւ պետքա զարգացնենք, որովհետեւ իսկապես մենք այսօր նախորդ օրերին էլ առիթներ ունեցել եմ ասելու, մենք այն բանից մեր խոսույթը մեր մասին ինչ է, որ մենք ռեսուրսներից դե աղքատ երկիր ենք, հիմա մենք մեր այնպիսի ռեսուրսներ ենք բացահայտում, ասենք սա ռեսուրսը հասկանում եք, երբ որ զբոսաշրջիկը գալիս ասում է գնում է Գառնի, գնում է Գեղարդ, գնում է Սևան, գնում է Նորավանք, գնում է Ամբերդ, Սմբատաբերդ, Լոռիբերդ, այդ մեզ համար են հուշարձանները շատ տպավորիչ, բայց մարդուն հարցնում ես, թե լավ այսքան պտտվեցիր, ինչից ամենաշատ տպավորվեցիր, ասում եմ մարդկանցից, սա հասկանում եք ինչ արժի, ինչպիսի մեծ արժեք է, ինչպիսի մեծ կապիտալ է, որը կարող է միլիարդներ, տասնյակ միլիարդներ ներդրումով դա հնարավոր չի ստանալ, բայց այս կապիտալի արժեքը տրիլիոնների արժեք է, այլ բան, որ մենք դա կարող ենք դարձնել բարեկեցություն հենց իրենց մարդկանց համար։ Սրանում է ամբողջ խնդիրը։ Եվ մեր ռազմավարությունները հենց դրա վրա հիմնված են։ Որովհետև այո, նման մարդիկ չպետք է վատ ապրեն։ Նման մարդիկ պետք է լավ ապրեն, խաղաղ ապրեն, անվտանգ ապրեն, երջանիկ ապրեն, բայց սրա համար մենք պետք է հասկանանք, որ ել եմ ասում, սրանք միլիարդների հոսք են դեպի Հայաստանի Հանրապետություն։ Մենք մարդկանց պետք է օգնենք կրթությամբ, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, 10-րդ հերթին կրթությամբ, երկրորդը ճիշտ կարգավորումներով, որպեսզի մարդկանց այդ հոսքերից իրենց բարեկեցության համար անհրաժեշտ բաժնեմասը ստանան։